Բարև ձեզ, բարև։ Շնորհակալ եմ։ Բարև ձեզ, ժողովուրդ ջան։ Լավ եք։ Երեխեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, երեխեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Երկրորդ անգամ եմ սեղմում ձեր ձեռքը, պարոն վարչապետ։ Լավ եք։ Պարոն վարչապետ։ Լավ եք։ Դուք ստեղ մանկապարտեզ եք գալու, թե արդեն գալիս եք։ Հա։ Բարև ձեզ։ Ինչ։ Զարկում։ Ապրեք։ Ապրեք, երեխեք ջան։ Ապրեք, ապրես, ճուտու ջան։ Մեքենա չունենք, պարոն վարչապետ։ Ինչ։ Մեքենա չունենք։ Ինչ մեքենա։ Երեխաներին տեղափոխեն, բերեն։ Որտեղից։ Հա։ Գյուղերից, գյուղերից։ Լավ, լավ։ Պարոն Փաշինյան, շնորհակալություն այսպիսի գեղեցիկ անակնկալի համար մեր երեխաների համար։ Ես բազմազավակ մայր եմ։ Հա ջան։ Ունեմ 5 անչափահաս երեխա։ Ունեմ 5 անչափահաս երեխա, պարոն Փաշինյան, եւ շատ շնորհակալ ենք, որ մեր սրբավայր այցելելու համար։ Եւ մեկ բան ուզում ասել, խնդրում եմ այս իմ նամակին, եթե Այստեղ գյուղում մանկապարտեզ եղել է նախ։ Ոչ, մանկապարտեզ չի եղել, պարոն։ Առաջի անգամ։ Առաջի անգամն է։ Հա ջան։ Մեկ բան խնդրում եմ։ Համեցեք։ Խնդրում եմ, հետևողական լինեք իմ նամակին։ Փորձեմ, փորձեմ։ Պարոն Փաշինյան։ Շատ լավ։ Նախատեսված է, որ քանի գյուղեր պետք է 11։ Ինչքան է հեռավորությունները, բարև ձեզ։ Հեռավորությունները ամեն մի Բարև կետից մյուս կետը 12 կիլոմետր։ Պարոն վարչապետ, դուրս գաք, իմ թոռնիկիս հետ կնկարվեք։ Դե հիմա նկարվենք, էլ դուրս գա։ Նկարի մի հատ։ Ո՞վ է նկարվում։ Արագացրեք մենակ։ Հենա նկար, արագ, արագ, Լիլի ջան, արագ, արագ։ Հենց արա։ Վարչապետին մի հատ թեքվի, փաթաթ։ Եղա։ Դե փաթաթվի, սիրում եմ, խնդրում։ Շո, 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 շո։ Լավ, լավ։ Կարողությունը ինչքան է մանկա։ 144։ Արդեն աշխատում է, թե դեռ չի։ Դեռ չի։ Բայց արդեն ավարտված է, հանձնված է։ Հանձնված է, այո։ Հանձնված է։ Ավարտական ակտը ունենք, թե դեռ չէ։ Դեռ չի, դեռ չի, մենք ամեն ինչ կարգավորենք, հունիսի 1-ին կաշխատցնենք։ Ինչի հունիսի 1-ին։ Հա, կադրերի հարց պետք է։ Կադրերի հարցը։ Հա, հունիսի 1-ը ինձ թվաց, թե որ ձուն էր նստած, հունիսի 1-ը այնքան հեռու թվաց։ Իհարկե, իհարկե։ Դե համայնքը կարա տրանսպորտի հարց լուծի։ Դե դրա համար ենք խնդրում, որ մեքենա, այդ մեր թոշակառուն, որ ձեզ դիմեց, պարոն վարչապետ, եթե լինի մեքենաներով կտեղափոխենք, էլի, մեր ծախսերով։ Իհարկե, մենք էլ հավատացած, որ Բայց քանի սան ենք նախատեսում, որ այստեղ լինի։ Այս պահին 100 եւ ավելը կա։ Հա, կարողությունը ինչքան է մանկապարտեզի։ 144 Դե ինչ, քանի երեխա, որ բուն հենց Ալագյազի միջից։ 30 երեխա։ 30 երեխա, այսինքն տեղափոխել 70 երեխայի տեղ։ Եվ դրանց հետո ավելացումներ կա, պարոն վարչապետ։ Այո, 11 բնակավայրի համար պիտի հանձնվի։ Հիմա որ մեքենա լինի, համայնքը մնացած հարցերը կլուծի։ Այո, կլուծենք, պարոն վարչապետ։ Ինչ մեքենա։ Ձեր ցանկությամբ, ձեր հնարավորությամբ։ Չէ, բա նկատի ունեմ, ինչ ենք պատկերացնում։ Եթե Այսինքն 70 երեխա տեղափոխելու ընդունակ մեքենա պետք է լինի։ Հա, իհարկե։ Կամ Մանկապարտեզի սենց նախադեպը չկա, որ բոլոր գյուղերից բերենք, կարծում եմ, որ սենց ինչ-որ մի որոշում կայացվի, որ ստանդարտին համապատասխան։ Հա։ Չէ, դե հիմա եթե համայնքը բան կանի, մնացած, այսինքն հետագա ծախսերի հարց չի բարձրացնի, եթե կապահովեք ծախսերը, համայնքի բյուջեում եթե արտահայտվի այդ ծախսերը, կմտածենք մի բան։ Հա, խնդիր չի լինի, պարոն վարչապետ։ Եթե մեքենաները լինեն, միանշանակ այդ ծախսերը մենք կարողանանք ապահովել, եւ շատ շնորհակալ կլինենք։ Այսինքն կարան փոքր միկրոավտոբուսներ լինեն, իրեք ուղղություններից գան։ Երկու էլեկտրոնային փոքր 15-20 տեղանոց։ Երկու հատ կլինի հերիք, հա, հա։ Հա, երկու հատ եթե լինի, նորմալ է։ Այսինքն, մի րոպե, այս ես ճիշտ եմ հասկանում, որ 11 համայնքներում էլ մանկապարտեզ չի եղել նախկին։ Չէ, իհարկե չէ։ Ալագյազում ա եղել, մոտ 35 տարի առաջ, այդ էլ բանի հետ կապված երկրաշարժից հետո քանդվել է ու չի սա։ Բոլոր 11 բնակավայրերը եզդիաբնակ են։ Այո, եզդիաբնակ, 11 վարչական բնակավայրեր։ Այսինքն այս բնակավայրերի համար նախատեսված մանկապարտեզ է, սենց մեր ստանդարտ ժամանակին ուղարկել ենք։ Սա սուբվենցիա չի, չէ՞։ Կառավարության, հա։ Հա, չէ, նկատի ունեմ ուղիղ ֆինանսավորում։ Դե այս նախագիծը ես շատ հավանում եմ, ոչ մի նախագիծ այդքան բան չի, այսինքն ինքը հենց ի բնե ժամանակակից ստանդարտով գծած նախագիծ է, նախատեսված իր ամեն ինչով, նայեք, գույքերը, սպասքով եւ այլը։ Ձեր ղեկավարությամբ, պարոն վարչապետ, այդ ամենը գնահատվում է ժողովրդի կողմից, դիմեցի նաև մեքենայի հարցը։ Մեքենան դուք կֆինանսավորեք, մենք մի բան կմտածենք։ Հա, այսինքն հասկացա, որ հիմա պետք է կադրային համալրում անել։ Կադրային համալրումը լինի, կկարգավորենք եւ Տիկին Անդրեասյան, այսօրվա եթերում մի թեթև ակնարկեցի մարզային բուհերի հետ կապված այդ գաղափարը, որը ճիշտն ասած նաև ինձ մանկապարտեզների եւ մսուրների համատեքստում ինձ շատ դուր է գալիս այդ գաղափարը, եւ մենք առաջիկայում դրա մասին իհարկե կարանք խոսանք, պլանավորումը հետո կանենք։ Այս հոյակապ նախագիծ է, ինչքան շատ անենք հենց այս նախագծից, պարոն Վարդանյան, ասում եմ, էլի անթերի նախագիծ է, գալիս ենք բոլոր առումներով էլ հոյակապ նախագիծ է, եւ ինքը կծառայի ինչքան, այսինքն ինքը քարի շենքից ոչ մի բանով չի տարբերվում, քանի տեղ ունենք։ Ես նկատի ունեմ, որտեղ զրոյից ենք անում մանկապարտեզը, 20-ից ավել։ Ես նկատի ունեմ, որտեղ զրոյից ենք անում մանկապարտեզը, եկեք այս նախագծով անենք, էլի, որովհետև ինքն էլ շատ բոլոր ստանդարտներին համապատասխան, այսինքն մի բան չկա, էլի, դիտարկում էլ չկա անելու, պետք է գալ պտտվել, թողել գնալ։ Սեյսմիկ առումով էլ ավելի վստահելի։ Իհարկե, իհարկե։ Երեխաների շարժը շատ հարմար է։ Եվ ստեղ, չէ, ստեղ ավելի կարևոր է, որ տեսեք, հիմա Ուշի մանկապարտեզում մենք նախագծի խնդիր, խաղահրապարակ եւ այլն, ստեղ այն ստանդարտի մեջ է ամեն ինչը։ Այս ամեն ինչը ծրագրի մեջ է, այնա որ ասում ենք մանկապարտեզ, նկատի ունենք, որ 20 տեղ արդեն մենք ունենք, բայց ես ենթադրում եմ, որ ես երևի մի 7-8 տեղ եմ գնացել։ 20-ից ավել կառուցվում է։ Կառուցվում է, հա։ Այսինքն ստեղ ընդհանրապես որևէ խնդիր չկա, էլի։ Պարոն վարչապետ, դե պատկերացրեք, երկրաշարժից հետո էլ մարդիկ մանկապարտեզ չեն ունեցել։ Հիմա 11 վարչական տարածք մանկապարտեզ։ Բագրատաշենը ավարտում ենք։ Հա, ինչ լավ է։ Պարոն վարչապետ, ստեղ մի հատ նոր բան ենք կիրառել։ Այս բանի ընթացքում, այս որ շատ անձրևներ են կա, հայտ եկավ ստեղից ներթափանցում, այս որ տեսնենք, Հա։ Բետոնի մեջ, այդպես մեծ ճնշման տակ, բարձր որ հասցրել է, ինքը որ անդամ բոլոր այն մի ռոճակներից հատած։ Ունենք, չէ։ Այո, բանում գետնի վրա ունեն, որ բոլոր տեղերը տեղադրված է։ Դե այս հատվածն էլ պետքա համայնքին մտածեք ոնց կարաք օգտագործեք, էլի։ Այսինքն դպրոցական դպրոցը ինչ վիճակում է գյուղի։ Ճիշտն ասած, նախատեսվում է նոր դպրոց։ Հա, նախատեսվում է։ Նկատի ունեմ այս տարածքներ, ճիշտ է, այն ժամանակ լրիվ ռմբապաստարանով քաջալերենք, որ իրանք անեն դա։ Սա արդեն պատրաստի փաթեթային լուծում է։ Այն խաղահրապարակը երբ է կառուցվել։ Դուք եղել եք մեկ անգամ, պարոն վարչապետ, երևի անցյալ տարի եք։ Բայց երբ է կառուցվել։ Կլինի մոտավորապես 5 տարի է։ Հա։ Հա, ճիշտ է, այն հանդիսությունների սրահի հետ, հա։ Ահա, հələ տեսեք, Վերջին տարիներին Ալագյազում հələ ինչքան գործ ենք արել, հանդիսությունները արել ենք, դաշտը արել ենք, մանկապարտեզը արել ենք, դպրոցն էլ պիտի կառուցենք, ճիշտ է։ Հա, Ռոման Ամոյանի, Ռոմանը բան արա, չեմպիոն դարձավ 5-րդ անգամ։ Երբ ենք հիմնարկեք անում այդ առիթով։ Շաբաթ օրը ուզում ենք անել։ Ստեղ ա տարածքը։ Այն տեխնիկաները, որ աշխատում են, հիմա այդ Հա, հոյակապ է։ Ահա, Ռոման ջան, դպրոցն էլ, չէ, Մալխասը, Ռոմանն էլ Մալխասը է։ Դպրոցն էլ կգանք։ Հələ տեսեք, այս մի բնակավայրում ինչքան գործ ենք արել ու կարևոր է, որ սենց դպրոցը որտեղ է իսկ։ Այն այա, պարոն վարչապետ, էս դառնում է մի հատ Էս գիտեք ինչ լավ բան է։ Էս միտեղ կենտրոնացվածությունը այնքան մեծ էֆեկտ է։ Շատ լավ։ Դե գնանք պարզ աստեղ ստանդարտ նախագիծ է, որը անգիր գիտենք եւ նորմալ արվել է։ Ինչ կար, որ պիտի նայ, հա, ստեղ սրահ կար, դահլիճ կար։ Դահլիճը մյուս կա, հա, այսպես։ Դահլիճն էլ նայենք, դահլիճն էլ նայենք ու գնանք։ Որովհետեւ խմբային սենյակները արդեն պարզ է։ Էս է դահլիճը։ Հոյակապ նախագիծ է, հոյակապ։ Որտե զրոյից ենք անում, եկեք սրանից անենք, ուրիշ բան չմտածենք։ Ու իհարկե հող ունենք, էլ որովհետև տեղ կա, որ զրոյից ենք անում, հող չկա, ստիպված 2 հարկ ենք անում, 3 հարկ ենք անում։ Մի քիչ ապաստարանի նախագիծը ձևափոխենք։ Հա, ճիշտ է, կա։ Օգտագործը ոնց որ պարոն Սևակում էր ստացվել, տենց Հա։ Իմիջիայլոց այդ գաղափարը տենց չէր ծագել, ոնց որ որտեղ մանկապարտեզը ապաստարանով է եւ տենց տարածք կա, բոլոր համար մայրիկների համար մի ծրագիր մշակենք եւ համայնքներին առաջարկենք, որ համայնքները անեն։ Շատ լավ կլինի։ Այսինքն երեխեքին, երեխեք ստեղ են, իրանք էլ կապ ունեն տարածքի հետ։ Ինձ թվում է կստացվի մի բան մտածել։ Մի րոպե, այս ջեռուցման համակարգն է։ Ահա։ Հələ տեսեք, ես էլ ինչպես ասում են կածելնին է։ Սենց կածելնիներ, սենց ասում եմ, ես էլ ինչպես ասում են կածելնին է։ Սենց կածելնիներ երբ ենք տեսել վերջին անգամ։ Հա, մազութը բառերը կախած կածելնին։ Այդ կածելնիներն է փչացրիք էլի։ Հա, պարզ է։ Մի րոպե, էլ ինչ կա, ու խմբասենյակներ, չէ, ուրիշ բան չկա։ Պարզ է։ Խոհանոցը տեսանք, դահլիճը տեսանք, կածելնին տեսանք, խաղահրապարակը տեսանք։ Կհասցնենք, բայց օբյեկտիվորեն, հա։ Հա, պետք է հիմնարկեք։ Կարծեմ Ռոմանը մարզիչն է, չէ՞, Մալխասի։ Շատ ուժեղ մանկապարտեզ ա եղել։ Ավտոյի հարցն էլ կլուծենք։ 2 րոպե, եղբայր, չէ, ժամանակի մեջ ենք, ոնց։ Ես եկել էի ազգային ժողով, ձեզ նամակ էի բերել։ Ինչ թեմա, եղբայր։ 2025 թվին ամսի 16-ին։ Էսա օգնականը ստեղ ա, կմոտենա։ Իսախան, ինչ հարց։ Նամակ եմ տվել, կարդացեք, Հա, եղբայր, պարոն Շամիլ։ Իմ օգնականն է։ Տվել եք ընկերոջ Վարդանյան Վազգենի հայրն եմ, շնորհավորում եմ ամեն ինչի գնդապետ Վարդանյան Վազգենի հայրն եմ, շատ ուրախ եմ։ Ավտոյի հարցը դուք Կանաչ ճանապարհ եւ հաղթանակ։ Ուրեմն ես 2001 թվին տուն եմ գնել, 32 տարի է, որ մեջ ապրում եմ այդ տան մեջ։ Տերը մահացել է, ում անունով է պասպորտով, բայց կնիկը լիազորագիր է ինձ տվել, անժամկետ։ Հիմա ուր գնում եմ, Բա որ առել եք, քիչ եք ձևակերպել վախտին։ Դե ֆինանսի պատճառով էր, ֆինանս բան չէր։ Շատ լավ։ Համեցեք։ Գագիկ, մի հատ իրա տվյալն էլ վերցրու։ Աբերդ գյուղի բնակիչ եմ, գյուղտեխնիկայից կոմբայն եմ առել, մեկ էլ մի հատ տրակտոր։ 2007 թվին իմ անփդության պատճառով չեմ պասպորտ հանել։ Մնացել է հարի իմ։ Տեխնիկա։ Հա, տեխնիկան, պասպորտ չունիմ։ Գնացել եմ մրոները։ Ինչա պետք անել։ Մի հատ մագագրեք վրեն, որ պասպորտ տանել ինձ, պարոն Փաշինյան։ Դե չի լինի։ Բա ո՞նց կլինի։ Չգիտեմ ոնց կլինի։ Էս մրոները գնացել են, չեն։ Այո։ Լավ ասիր, մի հատ մակագրի վրա։ Բարի, բարի, առողջություն ենք ցանկանում քեզի։ Շնորհակալ եմ, եղբայր։ Բարի աշխատանք։ Պստիկնանի Ջամալը, ես Սաղավիտում շուն եմ նվիրել։ Հա, բան, Ամպիկը, Ամպիկը հիմա մեր տանն է։ Հա, բա ոնց է, չնայած հիվանդացել է հիմա, բայց լավ է, մեր շատ շատ լավ շուն է, շատ սիրում եմ։ Իմ հորողբերն է, մենք իր կողքին ենք, ձեր կողքին ենք, պարոն Փաշինյան։ Շնորհակալ եմ։ Շատ լավ շուն է Ամպիկը, այս հենց շուն է։ Ժողովուրդ ջան, բայց հիմա ես ուզում եմ նաև մեր էլեկտրոնային փոստով նամակագիրներն էլ դիմեմ։ Հիմա արդեն ես աշխատում էի մաքսիմալ անեմ, որ անձամբ, բայց հիմա էլ հնարավոր չէ, այնքան նամակ կա, անձամբ կարդալ չեմ կարողանում։ Ուզում եմ խոստովանել։ Ձեր նամակի պատասխանն եկել է, տեղից փոխպատասխան դոնորն է կա, ուզում ենք կնայենք, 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 կնայենք։ Պարոն վարչապետ, շնորհակալ ենք, այս հարցով շատ շատ եմ ասեցինք, պայմանավորվեցինք, կկարգավորենք։ Հա, շատ շնորհակալ։ Համայնքը ֆինանսավոր Շնորհակալ ենք կատարածի համար։ Մենք մի բան կմտածենք, համայնքը կշարունակի։ Ձեզ պարոն վարչապետ, մի հատ խնդրանք էլի մեռնեմ ջանի։ Էս մեր բռնավեկի հարցը ոնց անենք, մեռնեմ քեզ։ Ես 27 տարի ճանշին եմ աշխատել։ Ճանպաժնի վարորդ եմ եղել։ Եղբայր, խմած ես եղել։ Գշերվա ժամի 3-ին գործը վերջացրել, հա, եկել ենք գործի տեղ, երկու Ես դրա համար գիտես ինչ եմ արել ես դրա համար։ Ընդհանրապես ալկոհոլ չեմ օգտագործում, որ չզրկեն ինձ։ Հիմի չենք օգտագործում, գշերվա ժամի 3-ին։ Ես ոնց գցել բռնել եմ լուծումը հետա։ Ընդհանրապես ալկոհոլ չեմ օգտագործում։ Ներելի է, բաներ կա աններելի է, էլի մեռնեմ ջանի։ Ներելի բաներ կա, որ հանցագործը պատժվի, 4 տարի 27 տարեկան տղայից մեքենայի տակ ենք գցել։ Դատավարական կազմը մի քիչ անփույթ է աշխատում։ Կնայենք։ Գործին ընթացք։ Պարոն վարչապետ։ Լավ, լավ։ Պարոն Փաշինյան, մի հարց ունեմ ձեզ, կարելի է։ Համեցեք։ Ֆուտբոլի դաշտի համար եմ ուզում ասեմ ձեզ։ Որտեղ, ստեղ կա։ Ջամշլու գյուղում էլի։ Ջամշլու գյուղում։ Եթե կարելի է, էլի։ Մենք ունենք ծրագիր 100 կոմբինացված մարզադաշտերի նկատի կունենանք։ Հա, շնորհակալ։ Ջամշլու, Խուդացյան, այ Խուդացյան։ Խուդացյան, գնաց Խուդացյան, այ եղբայր։ Ջամշլույում էլ նկատի ունենանք բանի, հա եղբայր, ասա եղբայր։ Ծաղկորդ համայնքի Գեղաձոր բնակիչ եմ։ Հա։ Լիճ ենք ուզում։ Կա, լավ եք, ասֆալտը սարքել եք, շատ գոհ ենք, գազը։ Այդ լիճը շատ կարևոր է։ Տեղը ունենք։ Լիճ է։ Մեր վարչական, հա։ Նախագիծը կա, այդ պարոն Խուդատյանն էլ տեսել է։ Դե կնայենք, որ նախագիծը կա։ Գնացինք Ժողովուրդ ջան, լավ եղեք։ Ապարանից թե։ Ապարանից թե։ Տեսեք հիմա եղանակը թույլ չի տալի բանը։ Շատ լավ, շատ լավ։ Հա ջան։ Ասա։ Հաշմանդամ է։ Բարև եղբայր։ Եթե կարաք մի բանով օգնեք էլի։ Եղբայր, հիմա նախընտրական շրջան է, չեմ կարա տենց բարեգործական խոստումներ տալը նույնիսկ չի կարելի, օրենքով արգելվում է։ Պարոն վարչապետ։ Հա ջան։